Պարոն Փաշինյան, երբ զոհ եմ, բայց քեզնից շատ շնորհակալ եմ։ Որտեղ են զոհվել։ Ջաբրայելում 18 տարեկան գնաց 20 թվին ամուսինս էլ ընկնել, բայց քեզնից շատ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ, որ այդքան փրկեցիք դուք մեր երեխեքին։ Շատ շնորհակալ եմ։ Մի հատ էլ տուր որ տանեմ։ Եղբայր ջան, հասկացանք, զրուցում ենք։ Հա, շատ շնորհակալ եմ, որ բիչո գնացել եմ ես բան, Մեղրի ագարակ իմ թոռիս հուշատախտակը շնորհավորել։ Ահռելի գործ եք արել։ Շնորհակալ եմ, պարոն Փաշինյան, որ փրկեցիք իմ Հայաստանը։ Փաշինյան ջան։ Հյուրերը եկել են, իմ հյուրերն են եկել։ Ժողովրդի սովեկ է, որ քեզ ինտերայո։ Նկարեք։ Մի հատ նկարա։ Կներեք։ Գնա նկարա, գնա մոտիկ նկարա։ Կանի նկարը։ Երեխեն։ Լևոն ջան, ի՞նչ պետք է ուզի Փաշինյանից։ Տանել եմ Եռաբլուր իմ թոռնիկիս։ Դե ի՞նչ պետք է Իմ ասես, ի՞նչ ամուսինն պետք է էլ մահացավ 20 թվին, երկուսը միասին, պարոն Փաշինյան, շատ շնորհակալ եմ։ Երեխեք ջան, վերջում, եկեք վերջում, քարտեզ։ Մերսի։ Քարտեզ։ Մերսի, մերսի։ Մերսի շատ։ Լավ եք, եղբայր։ Երեխեք ջան, չէ, հիմա չէ։ Քարտեզ, քարտեզ։ Շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Բարև ձեզ, տղաներ, լավ եք։ Ուզում եք։ Մենք ունենք, բայց ուզում եմ սրտանց ձեզ ողջունել, պարոն վարչապետ, և ձեզ մեծ հաջողություններ։ Լավ եք, եղբայր։